Բարև ձեզ, ես Էլմիրան եմ, այսօր պատրաստելու եմ կրեմով փկաբլիթ։ Ես նախորդ անգամ պատրաստել էի, բայց վրայից էի արել կրեմը, այս անգամ միջուկն եմ անելու կրեմով։ Առաջի հերթին պատրաստում ենք մեր խմորը, վերցրել եմ 1 կիլոգրամ ալյուր, ալյուրին կավելացնենք 1 ճաշի գթալ դրոշ, 1 թեյ գթալ վանիլին, 1 թեյ գթալ աղ, կավելացնեմ նաև 2 ճաշի գթալ շաքարավազ, 2-ից 3 ճաշի գթալ արևածաղկի ձետ, 1 հատ ձու։ Կավելացնեմ կաթը, 1 բաժակ եմ վերցրել, սա 150 գրամ է, և կես բաժակ գոլ վիճակում, և կաթը, և ջուրը, ավելի շատ դեպի տաքի կողմ, քան սառի, այսպես լավ կխառնենք, ինքը ստացվելու է շատ փափուկ, ձեռքերին չկպչող խմոր, կդնենք 2 ժամ հանգստանալու խմորը, մինչև հասունանա, այնուհետև կսկսենք պատրաստելը, այդ ընթացքում կպատրաստենք նաև եփած կրեմը, մինչև խմորը կպատրաստվի, արդեն պատրաստ է խմորը, լավ հունցել եմ, կթողնենք 2 ժամ լավ հանգստանա, այսպիսի փափուկ ձեռքերին չկպչող խմոր է ստացվում, այդ ընթացքում կպատրաստենք նաև կրեմը, հիմա պատրաստում ենք կրեմը եփովի, մեզ անհրաժեշտ է 3 ճաշի գթալ ալյուր, 1 թեյ գթալ վանիլին, 1 հատ ձու, մեկ բաժակ շաքարավազ, կխառնենք և քիչ-քիչ կավելացնենք կաթը, և կդնենք շատ մարմանդ կրակի վրա, անընդհատ խառնելով կստացվի մեր կրեմը, անընդհատ կխառնեք, գազօջախին հենց թրվեց, կարող եք 1 ճաշի գթալել կրախմալ անել, ասենք ալյուրի փոխարեն, 1 ճաշի գթալ ալյուրի փոխարեն, բայց ալյուրով էլ է լավ ստացվում, և հենց խմորը պատրաստում եք, անմիջապես կրեմն էլ պատրաստեք, որ ինքը մնա և սառի, այսպես հիմա ես կեփեմ կրակի վրա, խմորը պատրաստ է, կրեմը նույնպես, գնդերենք անում, հետո գնդերը կբացենք, մեջտեղի մասը կլցնենք մեր կրեմը, և այսպես կպակենք, ես վերցրել եմ միջին չափի, ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր, ստացվելու են միջին չափի պոնչիքներ, այսպես լավ կամրացնեք,
Եվ այսպես. Այս չափի պոնչիկներ են ստացվելու։ Եվ կտապակենք շատ ձեթով արդեն, ես վերջնական տեսքը նորից ցույց կտամ։ Այսպես կարող եք թողնել մի 5-10 րոպե, ինքը լավ կբարձրանա, նոր կարող եք տապակել արդեն ձեթի մեջ։ Ես արդեն պատրաստել եմ, հիմա կսկսեմ տապակելը։ Իմ պոնչիկները, փքաբլիթները արդեն պատրաստ են, շատ փափուկ և շատ համեղ ստացվեց, ես հիմա միջուկն է ցույց կտամ, տեսեք ինչքան փափուկ է ստացվել, անպայման փորձեք այս բաղադրատոմսով, ձեզ նույնպես շատ դուր կգա։ Ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքը Էլմիրա Food Court-ն է, չմոռանաք հետևել նաև ռուսական ալիքին, լինկը դնում եմ բաղադրատոմսի ներքևում, ցտեսություն, բարի ախորժակ։